պապիկ, հիմա էդ ավտոն սարքվում ա, թե ինչ ենք անում։ Արի, արի, պրծել է, արի։ Արի, նստի եթանք։ Վա։ Արի։ Նոր եմ պրծել։ Արի, էս կողմը վարի։ Արի, դուռ բացեմ, նստի։ Գնացինք։ Օպա։ Երկուսս էլ ծնվել ենք Դիլիջանի Շամախյան թաղամասում։ Մեր տներն իրարից հեռու էին 500 մետր երևի։ Նրա եղբայր իմ ընկերն էր, Էլիզբար անունով։ Մենք հասակակիցներ էինք։ Իրանց տուն գնալ գալ կար, միշտ հանդիպել ենք էլի։ Որ փոքր եմ եղել, չեմ իմացել սերն ինչ բան է, բայց այդ պահին երևի ինչ որ մի զգացում ա եղել, որ ես իրան սիրել եմ։ Ես եղել եմ 23 տարեկան։ 8 տարով փոքր է տատիկը։ Տատիկ եղել է 15 տարեկան, 6 ամսական։ Դե իմ աչքին սիրուն էր, հիմա չգիտեմ ինքը սիրուն էր թե չէ, բայց որ ես երեխա էի, ինքն սիրուն տղա էր, մտամ թե խուժան, խուլիգան, ընկերս ցուսեկած, 8 տարով ինձանի մեծ ինչ կլինի իմ համեմատ։ Սիրուն թմբլիկ աղջիկ էր էլի։ Հիմա էլ վատը չի, ժամանակ ավելի սիրուն էր։ Պապիկ ինձանի բոյով էր, մազերը սև, ունքերը խիտ, բայց կրակ էր վառում աչքերիցն էլի։ Ես սուս արած, ինչ ասում էր, ասում է, հա։ Ես մինուճար տղա իմ մորս համար հեր չունեի, աղբեր չունեի։ Մերս էլ ուզում էր, որ ինձ շուտ պսակի, ասում էր մի աղջիկ ճարի, պսակի։ Դե որ աղջիկներին ասում էի, չէին համաձայնվում։ Մերս էս ընկերոջս քույրն էր, Շուրան։ Մորս ասեց, որ ինքը լի չի լի, ասեց կլի, լավ երեխա է, ինչ ալել դրան։ Ու սկսեց իրան հետապնդելը։ Պապին ասել է, ես քեզ սիրում եմ, ուզում եմ քեզ հետ ամուսնանամ։ Ես էլ ասել եմ, շատ բան ես անում։ Մի իրիկու էլ որ գնացի առաջը դասերից բերում էի, իրանց տանում էր տան արանքում, մեր այգի ունեինք, այդ այգու մեջ խոսացիք բան, մի անգամ համբուրեցի, այդ գործը դրանով դզվեց։ Եկել են ուզել ու մի քանի անգամ եկել են, հետ էլ են դառել, մնել են եկել, մնել են հետ դառել։ Երեխա ես չէի զգանում, մեծ էր, ինչ ասում էին, նրանց էի լսել։ Հետո էլ որոշեցինք, որ նշանվել ենք, բթամփե։ Իմ հերը համաձայն չէր։ Հոր եղբայր ունեի, նրան հայրիկ ենք ասում։ Ասեց, խուժան տղա է, փողոցից կտանի, դուք խայտառակ կլեք։ Այսինքն մենք խայտառակ կլենք։ Պետք է տաք։ Հերս համաձայն չէր, հոպարս համաձայն չէր, այդ մի հայրիկը ասում էր, տալ դեք։ Նոյեմբերի 4-ին նշանվեցինք։ Ադա դա չէ, կոնյակը պետք է լցնեն։ Եկավ կոնյակը լցրեց, ծապ տվին, գործը դժվեց։ Մի ամիս, երկու ամիս տենց շփվելով ամուսնացանք էլի։ Դեկտեմբերի 23-ին էր, թե 22-ին էր հարսանիք արեցին, ամուսնացանք։ Որ ամուսնացա եկա, դրանց տանը իմ միակ ուրախությունն էր, որ ջուր կար հայաթմը։ Իմ հոր տանը ջուր չկա, շատ հեռվից ենք պիրում։ Հայրիկս պիրը մի խմում էր, ասում էր, տաքացել ա, նորից գնա բեր։ Ես էլ սուս արած վազ-վազ էի անում առաջներում։ Բարձր էլ ճաշակ ուներ, թե ես երեխա էի, չգիտեի էդ ինչ ա, բայց որ իրար հետ գնում էի, մի խանութ էր մտնում, ինքը վերևից պտտվում էր, ասում, ստեղ առնելու բան չկա։ Դե ես մի չեք տան տղեն ոչ տենան ոչ, ինքն արդեն տհել էր, պրծել էր, ստեղ առնելու բան չկա, դե չկա, չկա։ Ինքը անձնագրով Թամարա է։ Ուղղակի իր հայրը պատերազմից որ եկել է, Շուրա ա դրել, Շուրա էլ մնացել է էլի։ Դպրոցում, այդ տեխնիկումում ա, միշտ Թամարա ա գրվել, բայց մենք Շուրա ենք ասում։ Էս Վիլոյի ավտոն, հա, էստեղ կանգնած։ Հա։ Առաջ դեսը ճամփա կար, չէ՞։ Ճամփա էր, էլի բան չի։ Դեսը ճամփա էր։ Էս ճամփան հետո սարքեց, դե մեծ ճամփա։ Տեսեք, ինչ մեծ հիմնարկ է սարքը ստեղ։ Հա։ 1959 թվից վարորդ ենք։ Էս մեր սարի ճամփեն ա։ Բայց սենց չի լել, էս ինչ են արել։ Հա, դե քանդել են, էսա։ Քանդել են, հա, Էսա, դες։ Հա, հա։ Սուրա դուս գցում։ Էսքան տեղն ա, դինան դենը լավն ա։ Հա, հասանք տեղ, եղեք ջան։ Ես 56-57 8 տարում սովորել եմ Հոկտեմբերյանի գյուղմեխանիզացիայի ուսումնարանում։ Ստացել եմ մեխանիկ կոմբայնավարի որակավորում։ 5 տարի անվտանգության ինժեներ եմ աշխատել։ 5 տարի տրակտորային բրիգադիր եմ աշխատել։ 5 տարի անասնաբուծության ֆերմայի վարիչ եմ աշխատել։ Շատ խելացի ալել ինքը։ Լա նույնիսկ ասում է կարող է տնօրեն դնել։ Ես դպրոցը 25 տարի ֆիզիկայի լաբորատորիայում եմ աշխատել, կես դրույք։ Կես դրույք էլ բուժքույր։ Հետո գնացի սարը, այդ մնաց։ Կովեր, մովեր ծախել ենք արդեն, մեծացել եմ, ես չեմ կարամ տղեկս էլ։ Թորս էլ աշխատում, տղեքս էլ ժամանակ չի լնում, անասնակերի հայթայթումը դժվար է։ Ծախեցինք։ Սարը մտուն ենք սարքել, նոր խոհանոց ենք սարքել, որ սարը մտնես մեծ շինարարություն է։ Այստեղ, այնտեղ, այնտեղ ինքը շատ սիրում է գործ անել։ Աշխատել է, սարքել է, ծառա տնկել, արաղ ենք քաշում, գինի ենք քաշում։ Ո՞վ ա միշտ ուշացել ժամադրությունից։ Մենք չենք ժամադրվել։ Ուրեմն, հիմի մենք հարաբերություն չենք ունեցել, իրար սիրել ենք, սակվել, եկել ա մեր տուն։ Ո՞վ ա ավելի խանդոտ։ Խանդոտ։ Ասա էլի դե։ Ես եմ խանդոտ։ Հա, բան չենք ասում։ Հա, ասել եմ, էլի ես խանդոտ եմ։ Սա վեճի չի։ Էդ լավ ա, որ խանդոտ չի, է։ Բա, որ խանդոտ լինի, էդ կարա չենք ապրենք։ Շատ լավ ա։ Սերը առաջին հայացքից է լինում, թե ժամանակի ընթացքում է ծնվում։ Չէ, առաջին հայացքից։ Իմ մոտ տենց ա։ Առաջին հայացքից դիրեկավտի չէ, նրան ետ չի լինի։ Իրան էլ ա դրել է։ Սիրուս թմբլիկ աղջիկ էր, աչքեր գրավիչ։ Էնա դենալ լուհադաղ սիրեցի։ Դե ես չեմ սիրահարվել, ես չգիտեմ առաջին որն ա, վերջին որն ա, մենակ իրան եմ տեսել ու սիրել եմ, թե իմի, թե։ Բայ տա էլի, թե ալում էլ ու պոզոպոչով չի լում։ Դե դու ես բացատրում, թե ես պոզոպոչ լավ չեմ գիտեմ, դու լավ գիտես։ Ո՞վ է առաջինը սեր խոստովանել։ Պապիկը։ Ես։ Մի անգամ, որ իրան տանում եմ տուն, մեր բաղի միջովը, այդ լավ խնձորի ծառ ունեինք։ Հասել ենք իրանց տուն համարյա մի 20 մետր ա մնում, գրկեցի ու համբուրեցի, կպավ սերը։ Էնա էդ էր, էլ պարտադիր ասեմ, ես սիրում եմ, էնա գլխի լավ ինքը որ սեհաշի ու կա էլի։ Դե ինքը դրա մասնագետ, նախ ինչ դեր գլխի լիլի, երևի գլխի լավ էլի։ Ինչ մատոր եմ հվակը մասնագետ։ Չէ, սիրո մասնագետ էլ ես, մենակ մատորը չի։ Ու տյանը սկսվեց։ Թե ինքը ինձ սիրել է, բայց չի խոստովանել, չի ասում։ Հիմի նոր ա խոստովանում, ասում սիրել եմ։ Բայց իսկ սիրել եմ վաղ։ Ինչ դիր անել։ Ավելի շատ դի սիրի։ Պա, պա, պա։ Արի տեն անկլ, արի։ Դեռնակ դուք։ Արի գրկեմ։ Վի։ Օպա։ Բա մի դու չես ուտել։ Կերել եմ ես իմ բաժին։ Դե պաներն էլ պիլդ ենք, որ ուտենք, հաչ պաներ։ Բանան տամ ուտես։ Հա։ Բանան ես ուտում։ Հա։ Շատ ա, եղ ասաց։ Ասաց ու կուտեմ ոչինչ, էդ ես ինի տուրին։ Շատ եմ ծնգյալ։ Սիրում ես բանանը։ Հա, լավ։ Բա ես էլ եմ սիրում, ո՞նց դիլի։ Բա, սիրում եմ բանանը։ Էս դեղցրել կե։ Թեյն էլ լցնեմ։ Լցրու ես չեմ խմում։ Առ լցրու։ Վիլոն ասում ա, վագոնը մը ցուրտ ա, սաղ քշերը։ Մրսել ենք հիվանդացել։ Արա, ասում եմ, քոլը մոտիկ ա, կտրի տար վառի էլ, ասում ա, ձեր Զոհրաբը ինչ կանա։ Բա, 30 ապրանք ունես, մինը մորթի ծախի, գազը քաշ։ Գազը քաշվի, մնացել ես պետի ու գուդիր։ Դե ասում ա, ինչ անեմ, ինչ անեմ, ովիկ ինչ անեմ։ Ասում ա, ափսուս ա, մին երկուս, արա, մչև երբ դեք մին երկուս սարքի, դե բոլա էլի։ Դե բոլա, տասը մոզը մզուրն էլ ա ծախի էլի։ Չէ, ասում ա, դե չէ, չէ, բա ես ինչ անեմ։ Ասում ա, լավ արիր, էդ դու ռեդ արիր։ Հա։ Էդ ինչ լավ արիր, ասում ա, ես կարում չեմ ախպեր ռեդ անեմ, բա դե ես ակորես եմ, չէ։ Ինչ եմ գիտեմ։ Բա։ Ինքը ունի այդ արտադրությունները, որ ես իրան հարգեմ, իրա մասին մտածեմ, որովհետև իմ մայրը հիվանդ ալել, 2 տարի անկողնային պառկել ա։ 2 տարի ես կինը պահել ա իմ մորը։ Ես դա չեմ մոռանում, չեմ էլ մոռանա։ Մերս մահացավ, ես իրան որպես պարգևատրում ուղարկեցի արտասահման։ Ասի գնամ արի, շատ ես տանջվել։ Հետո տարել եմ Մոսկվա հաճախակի աղբոր տուն, աղբեր ընդեր ապրում։ Ծովափ ենք գնացել իրար հետ։ Լավ են վերաբերվել, արժանի ալել ինքը։ Ահավոր աշխատասեր, այն սով տարիներին, մութ ու ցուրտ տարիներին մեր ընտանիքը սովը չենք իմացել ինչ։ Շատ ղոշ հաղալ է, շատ։ Որ սուտը չասեմ, ինքը ավելի հոգատար ա, բայց չի երևացնում։ Բնավորությամբ շատ լաչար, որ բռնկվում ա, տրակում ա, 5 րոպե հետո վեր ա նստում, վերջ։ Ես էլ ոչինչ, ես էլ եմ հոգատար, դե բոլոր դեպքերում ուրիշ ինչ պիտի անենք ուրիշ։ Ես պապիկի հանդեպ շատ հոգատար եմ, որովհետև դե տան տերն էր։ Ես էլ փոքր հասակից կապվել էի հետ, ինձ թվում էր, եթե իրանից անհետանամ, էլ հնար չկա ապրելու։ Մխելի խռով կանա, էդ ա, թե չէ, մնացածը լավ ա։ Խռովը ման, վերջը մի քիչ հետո նորից բարիշում ա։ Ինքն էլ պակաս խռով կան չի, բայց իրան խռով էլ 3 րոպե ա տևում, մի երկար ա տևում։ Նրանից հետո ես եմ խռովը, ու ճաշը դնում ա չեմ ուտում, ինքը գնում ա չէ, ես թաքուն ուտում եմ։ Գնում ա քրոջը բողոքում ա, ասում ա, «Էս մարդը հաց չի ուտում, էս ոնց կլի»։ Շուլուղ ենք անում, անցնում գնում ա էլի, բարիշում ենք։ Ինքը շուտ ա բարիշում, բայց ես չէ։ Շատ ա խոսի, ես եմ, որ մի բաժակ է գինի եմ խմում, էլ տաս չեմ անում, մենա խոսում եմ բարեր դա։ Ասում ա, մինն էլ խմեմ, ասա, չուրեմ կորած ենք, որ մինն էլ խմես, էլ հնար չկա։ Հանգիստ եմ, հանգիստ մարդ եմ։ Ինքն էլ լաչարլա միշալը, տատերը մա 5 րոպե, ինքը հանգստանում ա դուրս ա գալի, նորից բարիշում ենք ու անցավ։ Ոնց եմ կրակի։ Արա, այս պապիկի վիլիսն ա։ Չէ, դա Նիվա ա։ Նիվա ա, պապ։ Նիվա ա։ Հա, ես էդ կարծեցի երկու դռնանի վիլիս ա։ Էս քո ավտոն ա։ Բա ումն ա։ Լավն ա, պաստակները սենց ասեմ։ Սենց արելի։ Ձեռով։ Դա քշի դուրս է չրա, հա։ Պաչի, պաչի։ Այ ապրես։ Արա, պի մետը ես պաչեմ, էլ ինչ կլի։ Հա։ Ես ինչ սիրուն աղջիկ եմ։ Հիմա լավ պատմել, դու ես լավը թե Դինան։ Չգիտեմ, երկուսս էլ։ Երկուսս էլ, Այ ապրես, երկուսդ էլ։ Երկուսդ էլ լավն Երկուսդ է։ էլ։ Դու ես մեծ թե Դինան։ Դինան։ Լսի՞լա, մեծ տատիկն ա լավը թե պուճուր տատիկը։ Դե երկուսն էլ։ Երկուսն էլ։ Բա մեծ պապիկն ա լավը թե պուճուր պապիկը։ Դե երկուսն էլ։ Երկուսն էլ, հա, Բա տատիկն ա լավը թե երկուսն էլ գուցավը տանը, չէ՞։ Հա։ Հա, Բա հա, հիմի- բա ոնց։ Դե հիմա Իհարկե։ ինձ ու քեզ էլ դե սրտել, դե տենան գորիս ասել։ Դինա, դու մի պապիկին ես շատ սիրում, թե տատիկին։ Հա? Երկուսն։ Մեզ հետ նկարվեց ծառը։ Բալիկն է, ճիտիկ է, ճիտիկ։ Վահ։ Կարելի ասել, որ մենք աղքատ ենք ապրել, շատ վաղ սոված ենք քնել, տկլոր ենք լել, բոբիկ ենք լել։ Դառը աշխատանքի շնորհիվ մեր սերը կապվել է իրար, մենք սիրել ենք միմյանց։ Ձգելով մեկ երկուս ենք սարքել, երկուսը չորսը, որ հասնենք, մի քանիսի հետևից հասնենք։ Հարգած դու հասել, անցել ենք, հիմա լավ է, ոչինչ։ 64 տարի է միասին ենք։ Երկու աղջիկ մի տղա ունեմ, 7 թոռ ունեմ, 13 էլ ճուռ ունեմ։ Ո՞վ է երկար պատրաստվում տնից դուրս գալուց առաջ։ Ես։ Մի ժամ ճամփա եմ պահում, որ դուրս գա տնից։ Գնում եմ գալի, գնում եմ գալի, գնում եմ գալի։ Դե շատ ես բարձրացնում մի ժամ որն է։ Բա դե սպասիլ ես տալի էլի։ Բա քեզ մկամ չեմ արագա վազլեմ, ինչ անեմ։ Բա դե տենում ես, բա պատասխան էդ էլ Շուշանը մինչև զրթարվում է, էլի Շուշանը։ Էլի Շուշանը։ Իսկ ո՞վ է ավելի շուտ արթնանում։ Ես։ Ինքն էլ է արթուն, դե չեմ ասում դու վեկաս գնա հաց սարքի կամ մի բան էլ, ինքն ես իրան թողում եմ, ես դուրս եմ գալի, քայլում եմ, գործ ալմանում եմ, բան զբաղվում եմ, մինչև ինքը վերագնում։ Մեղքս է գալ, չեմ ուզում շուտ արթնացնեմ։ Բա, բա, լավ։ Ահա։ Այս մեծության սերը ուրիշ սեր է։ Հա, իմ արևը։ Մեծության սերը մարդ ինքը իր համար է վախում։ Եթե դիմացիրին կորցնում է, այդ տարիքը ինքը մնում է մենակ։ Դրա համար էլ ուրիշ է դառնում, էլի դա։ Ջահել վախտն ասում է, դու չես լինա, կլինա, չլինա, կլինի, քնել։ Տղամարդը դժվար է առանց կնգա ապրել։ Ճիշտ է։ Բայց կինը յոլա գնում։ Տղամարդը դժվար է ապրում առանց կնոջ։ Անմարդ կնիկ անդեր շունա։ Անկնիկ մարդը անտուն շունա։ Դու իմ բունն ես, էլի։ Հա, բա ոնց։ Բա որ դու լես, որ մնում եմ անբուն դռներին։ Տուն չունեմ, տուն չունեմ։ Դե ուրեմն դու քեզ դες անել մտի։ Բա իմ արա, ինչ անի, ինչ անի։ Հա, մարդս էլ մեկ էլ դե հար բորբոքվեցիր, ուզում քեզ արա որ երկար ապրես։ Չէ։ Ղարաշ ասես ովքեր են։ Էս Հասմիկն է, Մարոյի կիսուրը։ Հա։ Էս Կռոնը։ Դեսը ես եմ որ կամ։ Դե դու ես, քեզ եմ մենակ ճանաչում։ Այն։ Էս էլ Ասյանա, էս էլ Սեդիկնա, էս էլ Գրետանա։ Գրետանա։ Հա, իմ աշխատանքային ընկերուհիներ։ Էս էլ Բաթումեցի հայա։ Հա, տես ինչ սիրուն տղա։ Ես երկրորդ տարին եմ ծառայում, ինքը առաջ։ Դրա համար ես դու հպարտ կանես։ Հա, լավ տղա ես։ Էս քու բուճուր տղեն է, էլ մեծ է, բուճուր է, էս Էս այդ էլ հնար չկա։ Էս էլ Մարոնա։ Էս էլ մեր երեխեքն են, Մարոն ու Աղ։ Ահա, էս էլ ես եմ։ Հպարտ։ Եկել եմ, դե նկարվել եմ, որ քեզ ուղարկեմ, էլ էս շուտ։ Որ ասես Կիևն առել Շուտ եկա քեզ։ Բա, հա, ես հիշում ես այս նկարը։ Հա։ Լավ ես հիշում։ Հա։ Դե պատմի։ Դե ես եմ էն էլ դու, մենք երրորդ անձնավորություն։ Երրորդն էլ ընդի է։ Հա։ Այդ մեր տղեն դու դեռ չես ծննդաբերել։ Չէ։ Ընդեղ է։ Ահա։ Լավ օրեր են։ Լավ օրեր են։ Հիմա էլ վատ չի։ Բա էս ովքեր են։ Էս մեկը քո աղբեր Էլիզբարն է։ Էն մեկը Վասուանց Նորիկն է, էն էն ես եմ։ Դու ես, հա։ Ես ինչ։ Հոյակապ նկարը։ Յա։ Դու նկարը թե ես։ Իմ աղբերը։ Լավ նայ, ես եմ սիրում թե քո աղբերը։ Բա իմ աղբերը։ Ինչ ես ասում։ Հարց չկա։ Առավոտանին թե դու կասի, ես։ Հա, հա, սիրում, դու էլ ես սիրում քո աղբերն էլ։ Հա։ Բա քո նման եմ։ Ես էլ ողորմի մորս, քարսուկն ա մորս։ Էս է, այս նկարը։ Էս ժիլետը ես եմ գործել քեզ մար։ Լավ ես արել։ Բա, տեն ես։ Լավ ես արել, ապրես։ Մատները դալար մնա։ Էս էլ այդ որ մի ժամանակ կովերը մերն էր, չէ՞, հիմա Զանիկ ճառաջ, էս կովերը մերն էր։ Դրա համար եմ ասում։ Էս էլ դու ես, էլ տատիկ։ Հա, իմիջիալոց կե տատիկ եմ, չէ՞ ասում Հա, տատիկ ես ասում, ես մամա չեմ տերել, միշտ ես տատիկ եմ, լե տատիկ էլ մնացել եմ։ Այն վաղ դե թողը չէր։ Կյանքը հնարավոր չէ հետ դարձնել, բայց ժամանակը չես կարող կանգնեցնես։ Ճիշտ ասել։ Ժամանակը գնում է։ Հա։ Էս Դե մեր ժամանակն էլ է մեր գնացել, կյանքի մեր բանաձևը հասել էս է։ Ապրել ենք տանջանքով, միգուցե մեռնենք առանց տանջանքի։ Կարող է։ Ինչ որ լինելը Սևակն է ասում, թող որ լինի միանգամից։ Որ ինքը լա չռլամիշալım, ես սուս եմ անում։ 5 րոպե հետո իրանն էլ անցնում, դե իմը դժվար անցնում, բայց իրան անցնում, ես բամբակ եմ էլի։ Էդ ես եմ զանգակը, ինքն է բամբակ է էլի, բնականաբար։ Պապիկ, էդ ինչ ես մտածում։ Մտածում եմ, որ փոքր էինք։ Ասում ենք, երբ դեք մեծանալ։ Հմ էլ մեծացել ենք։ Ասում ենք, երնակ են օրը, որ ջահել ենք։ Ճիշտ է։ Այս դե ինչ արած, պատմությունը հետ չի գնում։ Կյանքը չես կարա հետ տանես, նորից սկսես։ Ճիշտ։ Ուղղակի մի բանից եմ ուրախ, որ դու ես իմ կողքին։ Վայ։ Այո, հավատա։ Երևի էդ ա էլ իմ ճակատագիրը։ Լավ թեմա։ Գոհ եմ, ախպեր ջան, քեզանից գոհ եմ, ապրես։ Դե սրանից հետո էլ ինչ հետադարձ ճանապարհ։ Էս ա մեր բախտը։ Պտի քաշենք էլի։ Լավ ա, վատ ա էս։ Էս լավ ա, վատ ա էս, քաշել ենք։ Դու գոհ ես ինձանից։ Հա, շատ։ Հա, ես էլ շատ-շատ գոհ եմ։ Ահա, պրտանք, լավ պրտանք։ Այս մեծուտ են հասակին։ Բա որ քինամ այնտեղ ինձ ասեն, կնիկդ քեզ սիրում էր, ի՞նչ դեմ ասիլ։ Ասիլ եմ, հա, բա սիրում էր, բան ինչ էր անում։ Ասիլ են, բախի չկյալի։ Հա, հեսա կյալի։ Բա, ծծաղ ես։ Ասում է, ես եմ քո հանդեպ հոգատար, թե դու ես իմ հանդեպ հոգատար։ Դու ես հոգատար։ Ինչով ես ապացուցել, որ դու իմ հոգատար ես։ Որ դու հաց չես ուտում, ես անհանգստանում եմ, ասեմ, ես չի հաց կերա, բայց որ ես ուտում չեմ, կտա քեզ պետք Ինչ ես գիտեմ։ Ես էլ մի քիչ մխում եմ։ Մխելը հաշիվ չի, պետք ասես։ Գնում եմ, լացել եմ։ Բա, լացել եմ, այն հետ էր մնացել, լացել հետ էր որ կա, մնացածը դուզ։ Ես ի՞վրա։ Մի ամիս հիվանդացար ես, մի ամիս հաց չկերա համարը։ Հա, դե հա որ շատ է լղարել։ Հա։ Լղարել չի մի մատը տա։ Դու, ես եմ շատ քեզ սիրում, թե դու ես ինձ սիրում։ Ես քեզ սիրում եմ, քունը գիտեմ չեմ։ Օ։ Ինչա։ Ինչա, սիրում ես ինձ։ Շատ։ Հա, դե ապրես, բա դե բան չի ստի Չէ, ամոթ։ ամոթ է, դե։ Ինչն ամոթ։ Ով ա տենում որ ամոթ։ Ով չի տենում։ Բա ջահել վախտը։ Սիրը խտտում իր դբամ էր տունը մտիկ անում։ Բա կարոտում ինչ անում։ Ես եմ խանդոտ, թե դու։ Ես։ Ասեմ խի։ Խի։ Ով խանդը մանա սիրում, ով չի խանդում, նա չի սիրում։ Ընդհակառակ, ով խանդը Ոչ։ մնա ուզում է ցավ պատճառի Ոչ, անընդհատ։ Հա։ Եթե դու չխանդես, ուրեմն չես սիրում։ Ասաղ աշխարհին խանդում ես, սաղ աշխարհին սիրում ես։ Ոչ եմ անում։ Հա, դե դա։ Ում եմ խանդում, ունեն էլ ես չեմ, քեզ եմ խանդում։ Ես էդ ինչ եմ անում, որ դու Դե խանդում։ քեզ շատ եմ սիրում։ Հա։ Բա ինչ։ Որ ես չեմ խանդում, ուրեմն ես սիրում։ Չէ։ Հա։ Բավարար չի։ Հա, դու շատ մտած է։ Հմ էլ ես խանդում։ Էս պահին։ Հա։ Չէ, էս պահին։ Էլի չամ մնացել ինձ խանդես։ Ես բան զանգակն եմ, ախպեր, բամբակ ինքնատակ։ Ինչքան ջուր ես լցնեմ, քաշում ա։ Իմ վրա ջուր լցրի, թափ եմ տալու վերացում։ Այդ հայրի։ Չէ, ճիշտ է, ինքը բան բակա, փափուկ ա։ Ամի նոր սենց եք մտիկ անգամ փափուկ ալել որ։ Բա։ Նավիկ ջան, դժվարություններ շատ-շատ ա եղել, պակասություն շատ ա եղել, բայց անցող եք եղել։ Մեր սերը մեզ հաղթահարել ա, հասել ենք սոր։ Ապրես, շնորհակալ եմ։ Զգացված եմ, ապրես։ Ուրիշ որներ երև էսպես չստացվեց։ Շուրա ջան, դե գիտես ինչ էր դիլիլ։ Հələ այնքան բաներ դե առաջներուց կա։ Հա, իհարկե։ Այս ձևի գարուններ դեռ շատ են լինելու։ Թվում է շատ կտվի։ Երևի շատ կտվի։ Որովհետև մեր սերը մեզ կյանք ա տալի, մեր սերը ինչքան որ ուժեղ լինի, մենք այնքան երկար կապրենք, հասկանում ես։ Ճիշտ է։ Հա, որ նայ հարմարությանդ։ Բա ոնց։ Թուրի մտնանք։ Իրան ասա, վեր է եկել ասա, սետան կլի։ Քուն տանում, հա։ Ոչ։ Սա գրիմա է, մեր խոսած չէ։ Գրիմա է։ Բա։ Մայստուր եմ կպցրել են մենը։ Դե չնայած ասում ա, որ կեշտաները խոսում, ես անջատ։ Անջատում եմ։ Չի լսեցի։ Դու ստեղ իմ սաղ չտես քինալ Երևան։